5 արդեն։ Դուք պետք է ասեք, ես պատրաստ եմ։ Բարև։ Բարև ձեզ, բարի առավոտ։ Օրներս միլինի։ Եվ մինչ մեր Մամլիասուլիսի բովակության անցնելը, բուն թեմային անցնելը, ես ուզում շատ շնորհակալություն հայտնել ձեզ բոլոր իր ներկայության համար։ Այս Մամլիասուլիսը տարբերվում է մյուսներից իր բովանդակությամբ և բնույթով։ Կրկին շնորհակալ եմ, որ արձագանքել եք հայտարարությանը և ներկգտնվում։ Ինչպես գիտեք, Ծառուկյանների ընտանիքը Քրիստոսի արձանի տեղադրությամբ կապակցությամբ հայտարարություն է արել։ Եվ այսօր ես հրավիրել եմ Մամլիասուլիսը ներկայացնելու, թե ինչու եմ ես, որպես հայ, քրիստոնյա, մշակույթի գործիչ, փորձում հայ ներկայացնել մասնակցության։ Ուզում եմ խոսել երկու կարևորագույն պատճառների, առիթների մասին, որ ես ներկայացնելով իմ մասնակցությունը ինչն եմ հիմք ընդունելը։ Ուզում եմ խոսել նպատակի մասին, Քրիստոսի արձանի տեղադրման, այդ աշխատանքների իրագորան ճանապարհների մասին, խոսել նրա առավելությունների, վտանգների, վախերի և այն պարարտվածության մասին, որ իմատիրում է մեր հասարակության մեջ։ Ես կարծում եմ, որ մինչ այս պահ ոչ մի նման նախաձեռնություն չի եղել միաբանության, և ես այս գործընթացում տեսնում եմ միաբանության խորհուրդ։ Այդ իսկ պատճառով ծվել եմ այս աշխատանքին և կփորձեմ այսօր ձեզ ներկայացնել այն հիմնախնդիրները, այն կարևոր հետագա ծրագրերը, որ ես կապում եմ այս նախաձեռնության հետ։ Եվ խնդրեմ ի սկզբանե, որ չանձնորել ամեն ինչ, քանզի ես առաջին իսկ օրվանից իմ հանրային ելերում ես ասում եմ, որ ես չեմ անձնավորում և իմ անձնել չեմ անձնավորում այս խնդրի մեջ, ինձ համար շատ կարևոր է գաղափարը, որ գաղափարը վերջապես հնչեց։ Եվ վերջապես մենք կարող ենք իրականացնել հոգևոր մշակութային քաղաքական ուժ համախմբելու մեր հասարակության։ Բարի։ Ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել բոլոր նրանց, ովքեր իմ նախկին հանրային ունեն ելույթներին արձագանքել են, թե դրական, թե բացասական, ես իրական հայտնում եմ բոլորի շնորհակալություն, որովհետև դուք ինձ ավելի օգնեցիք, որ ես ավելի համոզվեմ նրանում, ինչը որ ես այսօր ձեզ կներկայացնեմ։ Անգամ մի քանիսի մոտ բացասական արձագանքներում իրենք միտք են հղացել, որ ինձ օգնել է այսօր, ուրեմն ավելի հստակ ներկայացնեմ բոլորի ցանկությունները։ Այսօրվա մեր հավաքի կարգախոսը քրիստոնեության մշակույթը որպես միաբանության խորհուրդ։ Սա այս կարգախոսը իմ մոտեցումների, ներկայացող խնդիրների, այսպես ասած, հավաքական բովանդակային տարբերակն է։ Եվ որ այս թեման սահման չունի, ես օրինակ գիշերը որքան որ փորձում էի մտածել նպատակները ինչպես եմ ներկայացնելու, ես ասում եմ, թեման սահման չունի։ Եվ ես փորձի իմ մտքերը նույնպես խմբագրել, բերել բովանդակային ինչ-որ տեսքի և այն տալ թղթի։ Եվ ես հիմա մի քանի օրինակներ, մի տասնյակ օրինակներ բազմացրած ունեմ, անկյունում դրված է, եթե հետո ցանկություն կունենաք օգտվելու, դրանից կարող եք վերցնել։ Ես հիմա նպատակը ընդամենը կընթերցեմ, որպեսի նախաբանը շատ երկար չլինի, որի մասին մենք ընթացս խոսելուք։ Քրիստոսի ուշարձան համալիրը ամփոփված է լինելու աստվածանության փիլիսոփայությամբ, տեսանելի կենսագրական դրվագներով, հիմնականում հարթաքանդակների տեսքով, այն երկրներում, որտեղ կա Քրիստոսի արձանը, նման ամբողջական համալիրություն չունի։ Ես փայլում ուսումնասիրել եմ։ Աշխարհում տեղադրված են հարյուրավոր Քրիստոսի արձաններ։ Հիմնականում խոսում են 21 կամ 23-ի մասին։ Ինչու են խոսում դրանց այդ արձանների մասին, որտեղ նրանք չափերով մեծ են և խոսում են հիմնականում չափերի մասին, բայց ոչ մի տեղ այլ բովանդակություն ես չեմ տեսել նրանք ցուցադրել են իրենց մոտեցումներում։ Այն ծառայի իր նորովի մոտեցումներով որպես ավանդական կարոշության ձև քրիստոնեության պահպանման, ամրապնդման և տարածման։ Քրիստոսի ուշարձան համալիրի կառուցումը կարևոր դերակատարություն կունենա համապատասխան համայնքի,
հարակից շրջանների և մեր ողջ երկրի զարգացման համար։ Պատկերացնենք ինչ կոմունիկացիաներ պետք է ստեղծվեն հասնելու այդ ուշացան համալիրի կոտոր։ Դա շատ մեծ խթան կհանդիսանա նաև տնտեսության զարգացման։ Համալիրի իր տեսակով և ոճով հագեցած լինելով աստվածաշնչյան փիլիսոփայության տարբեր դրսևորումներով, ուխտագնացների համար ստեղծված համապատասխան պայմաններով, ենթակառուցվածներով, արդի տեխնիկական սարքավորումներով և հնարքներով աշխարհում կարող է դառնալ քրիստոնյաների բացառիկ հավաքատեղի։ Սա նույնպես շատ կարևոր թեմա է, որ ես ընդհանրապես ձեզ կներկայացնեմ։ Այն կծառայի որպես միաբանության խորհրդանիշ ոչ միայն հայ ժողովրդի համար, այլ քրիստոնյա աշխարհի համար։ Հուշահամալի կառուցում մեր իրականության մեջ խթանք հանդիսանա ներկայումս պարակտված հասարակությանը միավորելու հավատքի հայ առաքելական եկեղեցու շուրջ։ Փաստերը գիտենք, նորից ես ընդհանրապես խոսելու եմ առադառնալու այս թեմաներին։ Հուշահամալիրի առկայությունը ունենալով համապատասխան գործիքակազմ ռազմավարական տեսանկյունից կարող է նորովի գրավել աշխարհի ուշադրությունը դեպի հինավուրցայասան, քանի որ համալիրի յուրօրինակ փիլիսոփայությունը իրեն ներկայացնելու է համամարտկային արժեք և այն առավել շոշափելի դարձնելու համար պետք է կառուցմանը ներգրավել քրիստոնյա աշխարհը ներկայացնող տարբեր շնորներ ունեցող մարդկանց, հայտարարել ուղղակի և հենց շինարարությունը դարձնել որպես ուխտագնացություն, և բոլորը կարող են ունենալ իրենց մասնակցությունը, որը դիտարկվի որպես ուխտագնացություն նաև դեպի Հայաստան։ Առաջին իսկապես մենք կարող ենք այդ խորհուրդը մեր մեջ կրել։ Եվ շարունակելով ես ուզում եմ խոսել այն վտանգների մասին, որ տիրում եմ ես, ես ուզում եմ խոսել մեծ Թուրանի մասին։ Ես նաև խնդրին վերաբերվել եմ բոլոր կողմերից։ Այո, մենք բոլորս գիտենք, որ վերջին ժամանակները շատ է ակտիվացել, որ են մեծ Թուրանի գաղափարը թրկալեզու և հատկապես Թուրքիայի կողմից, և ընդհուպ նրանք այս վերջերս արդեն ցուցադրում են մեծ Թուրանի քարտեզը, որի վրա չկա Հայաստան։ Ցավալի է, բայց դա փաստ է, և նրանք ակտիվացել են այս հարցում։ Արձանը տեղադրելու ամենապարզ պատճառաբանությունը, հարգելիներս, այն որ մենք առաջին քրիստոնյա ժողովուրդն ենք և առաջինն ենք պետականորեն ընդունեցին քրիստոնեությունը։ Սա ամենապարզ պատճառներից մեկն է։ Ուզում եմ ասել, որ 2020 թվականի թուրք-ադրբեջանական սանձազերծած պատերազմը փոխեց մեր առաջնահերթությունները ծառացած խնդիրների հանդեպ, որովհետև խնդիրները տեղափոխվեցին։ Եթե մենք շատ-շատ հարցերում գնում ենք դեպի զարգացումը, պատերազմը փոխեց բոլոր մեր պատկերացումները խնդիրների առաջնահերթության։ Ուստի մեր ռազմավարությունը պետք է փոխել բոլոր ոլորտներում, և վստահ եմ, որ մեզ Թուրանի դեմ պայքարի դեմ այս հուշարձան համիրը որպես սեպ կարա նաև հանդիսանա դա դեմ պայքարի, իսկ ով է ասում, որ հավատքը չի կարող դիտարկվել որպես զենք պայքարի համար, ազգի և մեր հավատքի համար։ Եվ շատ կարևոր հարց է, ինչպես այն կարելի է կարել։ Հայաստանը քրիստոնեության ավանգարդն է, չմոռանանք, ես նորից ընթերցեմ այս հատվածը։ Սահմանաբաժան գիծը, որից այն կողմ սկիզբ է առնում անծայրածիր մահմեդական աշխարհը։ Ես ինչ բուն թեմային անցնելը, հուշարձան համալիրին ներկայացնել, ես ասացի, ուզում եմ խոսել վախերի, վտանգների մասին, այնուհետև ես ներկայացնեմ։ Ինչու եմ ես այսօր, ասորիսի ժամանակ, խնդրել, որ դու գաք և համարձակություն եմ վերցրել ինձ վրա ներկայացնել այս ուշարձան համալիրը, որ ինքը ունենա այս տեսքը։ Հայաստանը փակում է պանթուրքիզմի իրականացման ճանապարհ, իսկ մեզ Թուրանի գաղափարն ունի ոչ միայն ազգային, այլ կրոնական բնույթ։ Հիմա ես ուզում եմ հարց բարձրացնեմ. Այս նախաձեռնությունը, որ հայտարարվել է, անկախ նրանից ում կողմից, ինքը իր մեջ կրում է ազգային, թե կրոնաբնույթ։ Այ մենք ոչ թե պետք է ավելի շատ խորանանք այլ հարցերի մեջ, պետք է դուրս գալ անձնական տիրույթից և պատասխանել այս կարևորագույն հարցին, այն ազգային բնույթ է կրում, թե կրոնական։ Իմ կարծիքն է, այն կրում է ազգային, պաշտպանական, ռազմավարական, նոր կրոնական բնույթ, բայց հիմքում և ամբողջական ինքը դիտարկվում է որպես կրոնական, հավատքի, միաբանության խորհուրդ։ Չեմ ուզում շատ ծանրաբեռնեմ, ես ասացի, որ ես իմ մտքերը շատ են այս թեման է անսահմանափակ, ես մի փոքր խմբագրել եմ մտքերս,
Եվ խոսելով մեծ Թուրանի վտանգների, վախերի եւ առաջությունների մասին, ես ուզում ասեմ, որ ես մեկն եմ նրանցից, որ եղել եմ Արցախում։ Ես 38 օր եղել եմ պատերազմական գոտում։ Ես տեսել եմ այս պատերազմի արհավիրքները, ես այս պատերազմում տեսել եմ շատ վախեր, քանզի ես իմ տղայի հետ։ Ես այն տեսել եմ ոչ թե լինելով առաջնագծում այլ թիկունքում, բայց ես ձեզ ասեմ, որ առաջնագծում կատարվելիքը աշին հերթին հասնում էր մեզ վիրավորների տեսքով, դիակների ես շմուզում շատ ծանրացնեմ, բայց տեսել ենք դա, մենք տեսել ենք այնտեղ եղածները, տեսել են քիմիական զենքի անմարդկին կիրառումը և դրա հետևանքները, մենք տեսել ենք մեր հակառակորդին խախտած բոլոր պատերազմական կանոնները, մենք դա տեսել ենք իրենց վերաբերմունքի մեջ, մենք լինելով կրկնում ենք թիկունքում այդ ամեն ինչը զգացել ենք, և հիմա մենք ես անձամբ շատ պատկերացնում եմ, ինչ լինի, եթե հանկարծ մենք չմիավորվենք, չմիաբանվենք և չկարողանանք դեմ լինել և քստոնյա աշխարհին ներգրավել դեպի մեր կողմ, դեպի հինավուրց Հայաստան։ Ես հիմա կներկայացնեմ ծրագիրը, բայց ուզում եմ ասել, որ ես այս ամեն հարցերը նայել եմ, ամփոփել եմ իմ մեջ, եկել եմ այս գաղափարին, և այսօր այս մամուլի ասիլուսով վերջնականապես ուզում եմ ներկայացնեմ իմ մասնակցության հայտը։ Ես փետրվարի 20-ից հետո, որ փետրվարի 20-ը համարում եմ վերջնաժամկետը հայտերը ներկայացնելու, փետրվարի 20-ից հետո այն ամենի մասին, որ ես նախաբանում խոսեի, որ թողնում եմ շատ հարցեր կիսատ, որ ես այս պահին բարձրաձայնում եմ, ես հետո հետագայում գրառումներով, փոքրիկ հոդվածներով ես հանդես կգամ նորից ներկայանալու այն մեծ ծրագիրը, որ ես առաջարկում եմ, և ես ուզում եմ, որ մենք ավելի շատ խոսենք նման գաղափարների մասին, աստվածաշնչյան փիլիսոփայության մասին, ոչ թե ունենալ միայն Հիսուսի արձան, որ աշխարհի տարբեր երկրներում տեղադրված է, այն ունենալ այս հուշարձան համալիրը։ Ես խնդրեմ ուշադրություն, եթե դարձնենք հուշարձան համալիրի մեջ ներգրաված է ամենակարևորը խաչը, տեսեք, օծաձև աստիճան ավանդակները, եթե դուք գտնում եք, իրանք այդ ոլորաններով պետք է բարձրանանք մեզ, և պետք է մաքարենք, հոգնենք, քրտնենք հասնելու համար առաջին հարթակ։ Առաջին հարթակը ինչ է իրենից ներկայացնում երկար օծաձև ճանապարհ անցնելուց առաջ։ Ինչու օծաձև, որովհետև մարդը ի ծնե երկընտրակի մեջ է լինում, գնալ դեպի աստվածայինը, թե գնալ դեպի սատանան, գնալ դեպի բարին, թե գնալ դեպի չարը, և մենք ողջ մեր կյանքի ընթացքում և գիտակից հատկապես, հիմնական գիտակից կյանքի ընթացքում անընդհատ ընտրության երկընտրանքի առջև ենք կանգնած, և այս ճանապարհը մեզ կօգնի բարձրանալով, և արհեստական ինչ-որ տեղեր կարելի է խոչընդոտներ հորինել, որ մենք այնտեղ բարձրանալով ինքնամեկուսանանք, կարողանանք մենք ընկղմվենք մեր մեջ, կտրվելով այն արտաքին աշխարհից ու կյանքից, որով մենք վարում էինք, ապրում էինք, մինչև այս աստիճան ավանդակին հասնելը։ Կրկնեմ, որ գիտերի աշխարհը լինելու է միայն ներքևին հատվածում, վերևը մենք գիտերի կարիք չունենք, որովհետև այս հուշարձան համալիրում մենք ամեն ինչը տալիս ենք։ Առաջին հարակում տեսնում ենք, գնում է Հիսուս Քրիստոսի ծնունդը և կյանքը պատկերող, ուրեմն հարթականդակ, դա լինելու է Գորելև, իմ պատկերացումներն եմ ես ասում, և հետո ասեմ, որ նկարները, էսքիզները, որ ես հիմա ներեցնում, դրանք պրոֆեսիոնալ չեն, որովհետև ես նպատակ չեմ ունեցել 3D կամ այլ ձևաչափերի մեջ այս պահին պատրաստեմ և բերեմ ներկայացնեմ, ես ընդամենը այս նկարներով, այս գծագրով ես փորձում եմ ներկայացնել իմ դափարը, ներկայացնել այն ինչ մասին, որ ես խոսում եմ և ուզում եմ առաջարկել ձեզ, որի մասին մենք մտածենք։ Տեսեք, Հիսուս Քրիստոսի ծնունդը սկսած երեք մոգերից, սկսած Աստծո հայտնվելուց, Հիսուսի ծնունդից, անցած նրա կյանքը, մինչև խաչվելը և խաչից իջեցնելը, մենք այս ամենը տեսնելու ենք այդ իմ պատկերացումներով, դա 100-ից 150 մետր երկարության պետք է լինի հարթականդակ, ամբողջ Հիսուսի ծնունդը և կյանքը, մենք այն տեսնելուց հետո խորապես նորից վերապրելով, վերհիշելով, ով էր նա, հարթականդակի վրա տեսնելով նրա համառությունը, նրա գերակա մեծագույն սերը դեպի իր հայրը և դեպի մեզ, դեպի մարդիկ, այսինքն միջև խաչը, և բոլոր այն մեղքերը, որ ինքը վերցրեց և խաչվեց, կրկին թարմանալով, մեզ թարմացնելով, մենք բարձրանում ենք երկրորդ հարթակ, երկրորդ հարթակում
մենք տեսնում ենք քարանձավը, որտեղ որ խաչից հետո ենիչեցնում եւ տանում են ըստ ավանդապատումի, ըստ Աստվածաշնչի։ Լավ, որից հետո 3 օր անց ինքը հարություն է առնում։ Բարի, այնտեղ մենք տեսնում ենք ոչ միայն հարության խորհուրդը քարանձավում, շատ կարևոր մի բան ենք մենք տեսնում։ Մենք տեսնում ենք քարանձավի պատերին ցանկալի կլինի, որ քարանձավը կառուցվի հենց այնպես, ինչպես որ Իսրայելում է։ Լավ, ուրեմն քարանձավի ներսում մենք տեսնում Հիսուսի խոսքերը հիմնականում առակի տեսքով։ Ինչու առակների տեսքով? Որովհետև դեռ Հիսուսը ասում էր, որ հարց են տալիս Հիսուսին, թե ինչու է քո առակներով, ասում է, որովհետև դուք աչք ունեք, չեք տեսնում, ես շատ կարճ կներկայացնեմ էլ այդ հատվածը, ականջ ունեք, չեք լսում, դրա համար ես տարբեր պատմություններով, առակներով խոսեմ ձեր հետ, որ դուք հասկանաք իմ հոր խոսքը, իմ հոր պատգամը եւ իմ խոսքը, եւ մենք բոլոր այդ կարևոր կյանքի կենսական խոսքերը կունենանք այնտեղ կրկին վերապրելու, վերհիշելու մեր հավատքը, ակունքը մեր հավատքների, չմոռանանք, որ մենք ավանգարդիստ ենք քրիստոնեության։ Այնուհետև բարձրանալով երրորդ հարթակ, մենք տեսնում ենք արձանը եւ իհարկե տեսնում ենք մեծ խաչը։ Հարց. ինչու խաչը? Հիսուս Քրիստոսը մարդկանցից միակն էր եւ առաջինն էր, որ հաղթեց մահին։ Մահին հաղթեց խաչի վրա։ Այդուհանդերձ խաչը կոչվեց Սուրբ Խաչ։ Մինչ այդ խաչը օգտագործում էին հանցագործներին պատժելու, եւ օգտագործում էին որպես պատժի գործիք, բայց Հիսուսի հարությունից հետո խաչը դասվեց որպես Սուրբ Խաչ։ Խաչը պետք է լինի այնտեղ պարտադիր, եւ խաչի եւ Հիսուս Քրիստոսի արանքում մեջտեղը պետք է լինի բոլ այն գործիքները, գործիքակազմերը, որով որ Հիսուսը մեր մեղքերը վերցրեց իր վրա, մարդիկ իր ձեռքով պատրաստված գործիքներով իրեն տանջեցին եւ սպանեցին։ Այնտեղ պետք է լինի պատասխան չափերի մեջ փշալարը, պետք է լինի բոլ մեծ քարեր, պետք է լինեն, ես կարծում եմ, որի վրա գրված պետք է լինի բոլոր մեր մեղքերը, մեր մեղքը, մեր ամոթը, մեր սուտը, մենք դա այդպես էլ չկարողացանք միջևերջ այդ բոլոր պատվիրանները պահել մեր մեջ, դրա համար այսօր ենք այսօր։ Եվ այնտեղ կարա լինի հետեւյալը, լինեն ինչ-որ քարեր, որի վրա պետք է գրվի մեր մեղքերը, եւ մենք մեղքերի թողույթ խնդրենք Աստծուց, գրենք եւ շպրտենք այս բոլորի կամ շայերի հետ նամաս, խնդրեք մեզա հետ նամաս այնտեղ գրելով, որ ես մեղքի գործել ինձ ներեք, այնուհետեւ նայեք ներողություն, ահա, այնուհետև հետադարձ ճանապարհը ես պատկերացնում եմ Չերմակ, եւ մինչ աստիճանավանդակին հասնելը, որ մենք հետադարձ ճանապարհ ունենանք, շատ կարեւոր մի խորհուրդ կա, որ շատ քիչ եմ ես լսում եւ կիրառվում, մենք մոտենալով աստիճանավանդակին, այնտեղ գրված է հայերենով եւ տարբեր լեզուներով, որ ընդունիր ուխտս Տեր Աստված կամ Տեր Հիսուս, մենք կմտածենք, մեր հոգեվորականների հետ խոսանք, ընդունիր ուխտը, չէ որ ես ուխտ արեցի, այսքան ճանապարհ անցնելով, վերապրելով, վերիշելով, իմ մեջ առնելով հավատքը, քեզ Տեր Աստված երկու որդուն, ընդունիր ուխտը, եւ իշնում ենք արդեն մաքրված այս ուղիղ ճանապարհով դեպի այն կյանք, որից որ մենք եկանք, եւ մաքրված մենք վերադառնում ենք։ Շատ կարևոր բան բաց թողեցի, ուրեմն վերին հարթակում ամենակարևորը Հիսուսի արձանի պատվանդանի, որտեւ պատվանդանը Հիսուսի արձանի տակ, ես չեմ պատկերացնում, որ շատ բարձր պետք է լինի, ես կարծում եմ, որ մարդիկ պետք է հասնեն իրան, արդյոք այս լեռը կամ սարը չի դիտարկվում որպես պատվանդան, եթե մենք ուզում ենք նաև աշխարհի մրցենք բարձրությամբ արձանի, ապա լեռը, եթե մենք սարին լեռը ունենում ենք նման մոտեցում, ապա ինքը հենց հանդիսանում է պատվանդան, եւ ես ցանկանում եմ աշխարհի հետ չակերտավոր մենք մրցենք ոչ միայն բարձրությամբ, այլ ողջ վերությամբ, աստվածային մեր փիլիսոփայությամբ։ Ինչու՞, տեսեք, արձանի տակ նախ գրված է լինու մի քանի լեզուներով, որ բոլորին ընկալելի լինի, որ ինձ այստեղ մի փնտրեք, եթե ուզում եք ինձ տեսնեք, ապա կանչեք եւ մենք կհանդիպենք, այսինքն ինձ փնտրեք ձեր մեջ, ոչ թե արձանի մեջ, այս ուշարձան համալիրով, ոչ թե ես առաջարկում եմ, շատ հարգելով մեր հոգևոր դասի մի շարք ներկայացուցիչների
ելույթները, քանի որ ես հայրակելական եկեղեցու խոնար հետևորդն եմ, իմ գերագույն հարգանքը ներկայացնելով բոլոր ելույթ ունեցողներին այս թեմայի շուրջ, որ այս ուշարձան համալիրով մենք կրոնավարություն և կրոնապաշտություն չենք կարոզում։ Ուզում ես տեսնել ինձ, ապա ես փնտրիր քո մեջ, ոչ թե այս արձանի, և վերջում իջնելուց ասում ես, ուխտս ընդունելի լինի, ընդունիր ուխտս, Տեր Աստված, մեղքերի կապություն եմ արել, եւ շարունակություն, սա ես վստահ եմ, որ կարա լինի մեծ ուխտատեղի, ինչ ինչ միացինը, ինչ նշանակում բոլորս գիտենք, իջավ միացինը, լավ միացին իջավ, էջ միացին, ուրեմն Հիսուսի մահից հետո, հարություն առնելուց հետո, Հիսուսը, ես ասեմ, երկու անգամ է հայտնվում մարդկությանը, առաջինը իրական, 40-րդ օրը հարություն է առնում և ձիթանյան ծարում հանդիպում է իր աշակերտներին, այդպես է ըստ Աստվածաշնչի, դա իր առաջին հայտնությունն էր, որ ինքը արեց, երկրորդ հայտնությունը դրանից հետո լինում է Գրիգ լուսավորիչի երազում տեսիլ տեսքով, մեծ լույսը երկնքից իջնող, որ հայտնվում է Հիսուսը և ասում է ստեղոցեք եկեղեցին, նայեք, Էջմիածինը համարվում է միակ եկեղեցին, որ Աստծո կամոք կառուցվեց, Աստծո ցուցումով կառուցվեց Հիսուսի բերանով, Հիսուսի հայտնվելով, Գրիգ լուսավորին, իսկ դա ինչ է նշանակում, դա նշանակում է, դա առաջին ուխտն է մարդկության և Աստծո միջև, Էջմիածինը ես համարում եմ որպես ուխտատեղի և ուխտ մարդկության և Աստծո միջև, Հիսուսի հուշարձան համալիրը այսպես ունենալով, ողջ փիլիսոփայական Աստվածաշնչյան խորհուրդը ունենալով այստեղ, մենք կարող ենք ունենալ մոտեցում, որ սա երկրորդ մեր ուխտն է, որ մենք կանենք Աստծո որդու հետ, Հիսուսի հետ, այսինքն Հայաստանը լինելով քրիստոնեության ավանգարդը, ավանգարդիստը, երկու կարևոր ուխտ ենք մենք կրում մեր տարածքներում, Հայաստանում, առաջին ուխտը Աստծո հետ, երկրորդ ուխտը Հիսուսի հետ, մենք կարող ենք անել այդ ավանդապատումը, մեզ ոչ ոք չի կարող արգելել, թե ինչպես մենք ինչ վերաբերմում կարող ենք ունենալ և վարքագիծ ունենալ մեր հավատքի, մեր Աստծուն և նրա միացին որդուն, այնուհետև ուխտագնացության հետ կապված, նախ նման ձևով մենք շատ մեծ հայտ ենք ներկայացնում քրիստոնյա աշխարհին, եթե վերցնենք, որ աշխարհում բնակվում է 7-7.5 միլիարդ մարդ, ապա 7-7.5 միլիարդ մարդուց 2.4 միլիարդ քրիստոնյաներ են, տեսեք, որից 1.2 միլիարդը կաթոլիկներն են, 800.600.000 բողոքականներն են, 260.800.000 ուրեմն ուղափար եկեղեցինը, և ամենը 28.000.000 այլ քրիստոնյաներն են, այդ այլ քրիստոնյաների մեջ մտնում ենք մենք, մեր փոքրաթիվ, բայց մեծ նշանակությամբ, մենք մեծ դեր ենք խաղացել աշխարհում քրիստոնեությունը տարածման համար, և 232 երկրից աշխարհում գոյություն ունեցող ընդհանուր 16 պետությունը, 16 երկիրը, որ ընդունել են քրիստոնեությունը որպես պետական կրոն, և մենք ենտեղ այդ տարածքում կարող ենք ունենալ մեր վերաբերմունքը բոլոր այդ պետություններին, մենք կարող ենք ենտեղ ունենալ մի մեծ հարտես Հայաստանից քրիստոնեությունը սլակի պես, արևի պես տարածվող այդ երկրներին, 232 երկրից 171 երկրում գերակա է քրիստոնեությունը, և միայն Վատիկանն է, որ 100%-ով քրիստոնյա են, անգամ Հայաստանում կարծեմ 98%-ով է քրիստոնյաները, քանի որ մենք մի ազգի պետություն ենք, մի ժողովրդի, և մենք ունենք փոքրամասնություններ, որոնց սիրով հարգանքով են վերաբերվում նաև մեր հավատքին, ինչպես մենք նրան, այդպես, և մենք սրանով նաև հայտ ենք ներկայացնում քրիստոնյա աշխարհին, քանի որ մենք եղանք ավանգարդիստը, տարածողը, այսօր մենք կարող ենք, ես վստահ եմ, մենք կարող ենք լինել այդ հավաքագուժը, աշխարհի ուշադրությունը բևեռել կրկին Հայաստան, դեպի հավատք, դեպի քրիստոնեություն և դեպի մեզ նաև հավատքով պաշտպանելու իրավունք վերականգնենք։ Ես կուզեմ նաև
Խոսել իհարկե, եթե կլինեն վերջում հարցերը, ես շատ բաներ հարցերի միջոցով կասեմ։ Ես ուզում եմ ասել նաև այն վայրերի մասին, որ ես հիմա տեսնում եմ, որտեղ կարող է լինել այս հուշարձան համալիրը։ Ես առաջինը կխոսեմ Եղեգնաձորի Արատես գյուղի մասին, եթե շատերը չգիտեն, ես կխնդրեմ ուսումնասիրել իմասելուց հետո, ներկայացնելուց հետո։ Արատեսը դա գյուղ է, որը գտնվում է Երևանից 120-120 քանի կիլոմետր հեռավորության վրա, ծովի մակերևույթից 2100 քանի մետր բարձրությամբ, մոտավորապես եմ ամեն ինչ ասում։ Ուրեմն ինքը շատ աստվածային մեծ էներգետիկ դաշտ ունի այդտեղ, դա միակ տեղն է Հայաստանում շատ ուսումնասիրությունից հետո, 3-4 կիլոմետր շարավղով 30-ից ավել վանական հոգևոր հուշահամալիրներ, հուշակոթողներ կան։ Ուրեմն տեսեք, Արատեսը թարգմանությամբ արդեն նշանակում է Ատես, կամ թարգմանաբար ժողովրդի խոսքով նա նշանակում է առաջին տեսնելու վայր։ Այնտեղ կա Արատեսի վանական համալիրը, որը կբաղկացած է 3 գավիթներից, այսինքն 3 եկեղեցիներից։ Տեսեք նաև, հետևեք, շատ ուրախալի հետևեք անուններին. Սուրբ Սիոն եկեղեցին, Մարիամ Աստվածածին եկեղեցին, Սուրբ Կարապետ եկեղեցին։ 1 կիլոմետր հեռավորության վրա գտնվում է Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին, Հերմոնի, ուրախալի լսենք Հերմոն անվանումը, Հերմոնի վանական համալիրը, 5-ից ավել մատուռներ, 7-ից և 10-11-րդ դարեր, բազմաթիվ խաչքարեր, բավականի բաներ իրենց վրա արձանագրված պատմական, ուրեմն գտնվում են այդ տարածքում։ Եվ ինքը այսպես ես ցույց տամ, եթե մենք վերցնենք, այսինքն դուրս գանք այն գծագրային պահից, այնտեղ մի շատ հետաքրքիր կիսակլոր լեռնաշղթա կա, որի մի առանձին հատվածում, և այդ լեռները բաժանված են իրարից նաև փոքրիկ ձորակներով, շատ հետաքրքիր տեղը։ Այսինքն մենք կարող ենք ունենալ հսկա վիթխարի ճանապարհ, սա այն խաչմերուկն է, որտեղ ավարտվում է Սյունյանց լեռնաշարը, սկսվում է Գեղարքունիքի Գեղամա լեռները, Մարտունու, Վարդենիսի լեռները, Գեղամա լեռները, դա խաչմերուկ է պատերազմների, և դա եղել է խաչմերուկ առևտրի, որովհետև հենց այդ տեղով քիչ այն կողմ անցնում է Մետաքսի ճանապարհը, այսինքն ինքը բոլոր առումներով այնտեղ ուրեմն մահունչ է այս հուշարձան համալիրը տեղադրելու։ Հաջորդը, ես տեսնում եմ դրա կրծումը նաև Խորվիրապում, մեկ պարս պաճարով նաև, նորից սահման է, Գրիգոր Լուսավորիչ Քարոզիչը, որ համառորեն կարողացավ մեր տրտատարքային համոզել, բերել դարձի, շուրտ ալ դեմքով դեպի Աստված և ընդունել քրիստոնեությունը, որ պետական կրոն։ Բայց պետք է ընդեղ լավ ուսումնասիրություն անել բարձրունք գտնելու համար, 1, 2, երրորդը ես տեսնում եմ նաև դա Հատիսում, Հատիս լեռում, Հատիսի մասին մենք գիտենք, թե որտեղից է նաև այդ անվան ծագումնաբանությունը, դա հիմնականում կապված է Արագեղեցիկի և Շամիրամի հետ, Հատիս կոչել են, որտեղ հունական Հատիս Աստվածը կա, մեռյալների աշխարհի տիրակալը, և ինչու Հատիս, որովհետև Արա Շամիրամի և Գեղեցիկի, Արա Գեղեցիկի և Շամիրամի պատությունն է շատ հետաքրքիր, ես հիմնվում եմ և Խորենացու Մովսես և Ագանթա Գեղոսի պատմության վրա, որ Արա Գեղեցիկը մերժում է, և այլ Հատիսի վրա ասում են, որ միջև հիմա պահպանված է Շամիրամի բերդի մասունքները, և հետո Հատիս լեռը կարայակրքիր լինի, շատ իմ ընկերներ, գործընկերներ, մշակութային գործիչներ, նաև հոգևոր հայրեր առանձին մեր խոսակցությունների ժամանակ ասում են, որ մենք ինչու ենք վերցնում միայն մեր կենսագրության 1700 տարին ենք, 1700 տարվան ենք ցուցաբերում նման մոտեցում, բա նախորդ մեր 5-6000 տարին, ես ասեմ, որ զուր չէր, որ ես խոսեցի Հատիս լեռան մասին, զուգահեռներ տանելով Արագեղեցիկի և Շամիրամի մասին, այո, ով էր Արա Գեղեցիկը, Արամեյորդին, Հայաստանի հիմնադրի մեր առաջին արքայի, այսինքն տեսենք, մենք կարողանում ենք ավելի շատ հետագայում, եթե արձանը տեղադրվի Հատիս լեռան վրա, ապա մենք հետագայում կարող ենք այդ տարածքում ունենալ նաև անդրադարձ մեր բազմաստված ժամանակահատվածի մասին, այդ հազարավոր տարիների մասին, և այսինքն այնտեղ հասնելով մենք մի ամբողջ ժողովրդի և մի ամբողջ աշխարհի մշակույթի, ես համարձակորեն եմ դա ասում, որտեղ ես արդեն համարձակվել եմ հրավիրել այս մամուլի ասուլիսը, իմ համարձակությունն այդ կան է, և ես կարող եմ ասել, որ այդ տարածքում մենք կարող ենք ամփոփել ողջ մեր պատմությունը, կենտրոնում ունենալով մեր հավատքը, մի Աստվածությունը և նրա միածին որդին,
Եվ այնուհետև հարակից տարածքներում ցուցադրելու մեր մնացյալ պատմությունը բազմազանացության։ Դա չի խանգարի մեզ։ Ամենակարևորը մենք նաև տարածքում կարող ենք ունենալ վերաբերմունք քրիստոնյա աշխարհին, այնտեղ ունենալ, եթե այլ վայրերում Եղևնիներ են կնքում, ծառեր են տնկում, ի պատիվ մի երկրի, որ մոտեցում ունեցավ մեզ, ի պատիվ մի անձի, որ իր մոտեցումը ցուցաբերեց մեր երկրին ու մեր ժողովրդին, մենք այդտեղ կարող ենք հուշակարերի, ինչ-որ կոթողների միջոցով նախ ապահովել ներկայությունը բոլոր այն պետությունների, որոնք այն 10 պետությունների, որոնք ընդունել են քրիստոնեությունը որպես պետական կրոն, այն ազգերի ու ժողովրդների, այն ուղղվածությունների, որոնք երկրպագում են Աստծուն եւ նրա միածին որդուն։ Ես չեմ ուզում ավել խոսեմ այլ հավատների, հավատքների մասին, իսլամի մասին, որտեղ մենք գիտենք, որ իսլամում էլ մահմեդականը նույնպես Հիսուսին պաշտում են, բայց նրան արդեն պաշտում են որպես ավանդար քարոզող, ոչ թե Աստծո որդի չեն ընդունում, բայց նրանք այսպես այնպես Հիսուսին ընդունում են։ Եվ եթե ասեմ, որ եթե երբևիցե կրկնեմ իմ նախաբանի ասածը, որ եթե երբևիցե եղել է նման, ուրեմն առաջարկ միաբանվելու, հավաքվելու իրար շուրջ, ես կարծում եմ, որ նման առաջարկ չի եղել։ Ես կրկին ուզում հիշեցնեմ այսօրվան հավաքի կարգախոսը՝ քրիստոնեությունը որպես միաբանության գործոն։ Ես կարող եմ ավելացնել նաև որպես պաշտպանական գործոն՝ քրիստոնեությունը, մեր հավատքը։ Ես ուզում եմ արդեն անցնարձու պատասխանին, բայց մի փոքր սենց անդրադարձ եմ ուզում անել նաև մեր հայ առաքելական եկեղեցուն Քավլիցի։ Ես վստահ եմ, որ դուք հարցերի միջոցով այդ հարցը կբարձրացնեիք, եւ ամենակարևորը ուզում եմ շեշտեմ, որ այն ինչը, որ ես առաջարկում եմ, ես չեմ առաջարկում եկեղեցու պատկանուխրացքներում, եթե այդպես արտահայտվել են մեր շատ հարգարժան եւ հարգելի մեր հոգեվոր հայրը, որոնց ցուցաբերում եմ այս պահին խորին իմ հարգանքը եւ խոնարհում այ առաքելական եկեղեցուն որպես հետեւորդ, ապա ես ուզում եմ, որ բոլորի ուշադրությունը դերենք հիմնական այն խնդիրներին, որի մասին ես փորձեցի հիմա ներկայացնեմ, մենք չանձնավորենք այս խնդիրը, այս նախաձեռնությունը։ Եվ կարևոր չի, որ ես եմ իմ անստաց այստեղ խոսում, շատ կարևոր է, որ մենք ճշգրիտ հասկանանք այս արձանի, Հիսուսի արձանի համալիր հուշարձան, համալիրի արկայությունը մեր կյանքում, նրա անդրաժեշտությունը մենք ամենքս պետք է զգանք մեր մեջ։ Լավ, ես երևի թե այսքանով այս պահին սահմանափակվեմ և խնդրեմ, եթե հարցեր կան, ես փորձեմ նաև պատասխանել հարցերի միջոցով։ Պարոն Հովանեսյան, դուք խոսեցիք արձանի կրոնական հոգևոր նշանակության մասին, ուզեի իմանալ արձանի տեղադրումը զբոսաշրջային առումով ինչ նշանակություն կարող է ունենալ Հայաստանի համար։ Նայեք, ես նպատակների մեջ նշած ունեմ, որ նախ որտեղ որ ինքը կընտրվի տեղադրվելու, նախ շատ մեծ զարգացում կունենա այն համայնք, որտեղ ինքը տեղադրվում է, չէ՞ որ այս ուշարձան համալիրը կառուցելուն հետապնդում են նաև շատ մեծ կոմունիկացիաներ պետք է ստեղծվի, նախ ինձ հասնելը, ճանապարհը, եւ ուխտագնացների համար պետք է ստեղծվի համապատասխան բոլոր հնարավորությունները, այսինքն ինքը ոչ միայն զարգացում կտա հենց այն համայնքում, որտեղ որ դրում են, եւ շրջակա համայնքներում, եւ այն կոմունիկացիաները, որ ստեղծվում են իջուր, ես վստահ եմ, ես համոզված եմ, որ սա լինելու է շատ մեծ ուխտագնացություն շանտեղ։ Եթե մենք պահենք ու պահպանենք ողջ այս աստվածաշնչային խորհուրդը, եւ շատ կարեւոր է, թե մենք մեր պետությունը, մեր կառավարությունը, մեր եկեղեցին, մենք ինչպիսի հոգեվոր մշակութային քաղաքականություն կվարենք, ամեն ինչը կախված է մեր համախմբությունից, մեր միաբանությունից։ Եթե մենք համոզված այս ամենի չանենք, աշխարհը մեզ կհավատա։ Իսկ ով է ասում, որ սա չի կարող դառնալ երկրորդ ուխտը, եւ ով է ասում, որ մենք չենք կարող ասել, որ մենք հենց հիմա ուխտ ենք անում Աստծո որդու հետ, Հիսուսի հետ, ով կարասի։ Իսկ կարող է հերքել այն,
որ Էջմիածին ուղ չէ մարդկության եւ Աստծո միջև, որ տեսիլքով տեսավ Գրիգոր Լուսավորիչը եւ արեց։ Մեզանից է կախված այն մշակութային եւ հոգեոր քաղաքականությունից, որ մենք բաց ենք թողել։ Մենք հիմա առաջինը սրանով մեզ պետք է համախմբենք իր շուրջ, այնուհետև մեր համախմբվածությամբ վարակենք աշխարհին քրիստոնյաշին համախմբելու մեր շուրջ։ Մենք տնտեսական առումով, զբոսաշրջության առումով, ես կարծում եմ, որ այս ծրագրին պետք է միանան նաև տուր օպերատորները, նման գործակալությունը, նրանք արդեն պետք է հանգիստ չունենան, առաջարկներ արդեն պետք է հնչեցնեն։ Ինչպես կարելի անել, որ ինքը ունենա այս ուշարձան համալիրը նաև տնտեսական զարգացման խան հանդիսանա, չէ՞ որ իրենցից էլ շատ մեծ բան է կախված։ Այո, ես հիմա խոսեցի հիմնական հոգևորի մասին, իմ խնդիրը չէ արդեն այլ կառույցների եւ այլ մասնագետների խնդիրը, իմ խնդիրը չէ, ես հիմա բերեմ ցույց տամ արձանը, բայց ես վստահ եմ, որ եթե անցնի այս գաղափարախոսությունը, արձանը պետք է լինի գաղափարախոսության մեջ։ Ես Հիսուսի արձանը տեսնում եմ դինամիկայի մեջ, ես տեսնում եմ շարժման մեջ, ես անգամ չգիտեմ, քամի պետք է լինի իր արձանի մեջ, խաչից իջնող դեպի մեզ եկող, որ ասի եկեք ինձ եւ ինձանով նաեւ կարող եք շփվել Աստծո հետ, հորս հետ։ Մենք չէ որ տեսնելու ենք հարտականդակում եւ նրա համառությունը եւ նրա ամբողջ սերը եւ նվիրվածությունը իր օր եւ մարդկության առաջ։ Դա չէ իր կյանքը։ Լավ, մեզ դժվար է հասկանալ, ընկալել, նորից վերապրել եւ նորից վերարտադրվել որպես հայ քրիստոնյա, կարծում եմ չէ։ Մենք ուղղակի մի քիչ հետ ենք գնացել, խնդրեմ, եթե այլ հարցեր կա։ Ես շատ անհանգիստ եմ, ասեմ, որտեղ սա շատ կարևոր է։ Ես ասեմ, որ մինչ սկսելն էլ մամուլի ասուլիսի մենք խոսում ենք, որ նման ասուլիս չի եղել նման բնույթով եւ բովանդակությամբ։ Եվ եթե ինչ որտեղ ես չկարողացա, ամբողջովին չեմ ասում չկարողացա, ուղղակի ես փորձում եմ ինձ խմբագրել խոսելու ընթացքում, մտքերս, գաղափարներս ներկայացնելու ընթացքում, բայց ասեմ մի բան, որ ես շատ ոգևորվում եմ որպես մշակույթի գործիչ եւ որպես հայ քրիստոնյա։ Ես շատ ոգևորված եմ այս նախաձեռնությամբ եւ ես կփորձեմ իմ հնարավորությունների մտավոր եւ գուցե ես հետագայում դառնամ ուխտագնաց, ուխտանեմ, մասնակցեմ ինքը շինարարությանը կամավոր։ Խնդրեմ, եթե հարց կա։ Արձանի հետ կապված սոցիալական ցանցերում հնչում են տարբեր կարծիքներ, ընդ որում բանական այսպես ծանր քննադատություններ, որոնք առհայտորեն հաճախ արդարացված չեն։ Ձեր կարծիքով ինչպես կարելի է այս մաղձը մաքրել։ Պետք է դուրս գան իրենց անձերի մեջից, պետք է դուրս գան իրենց սոցիալական։ Ես չեմ ուզում ոչ մեկին որոշ վիրավորած լինեմ, բայց ես 1-2 մարդկանց եմ հանդիպել, ովքեր շատ մեծ քննադատական խոսք են բարձրացրել, ես մենք մեղավոր չենք, որ իր մոտ ինչ որ բան չացվեց։ Պետք է դուրս գալ անձնական տիրույթից, պետք է հասկանալ ընդհանուր Հայաստան պատերազմ, հազարավոր կորուստներ, դժբախտություն, տնտեսության անկում փոխվել է, կրկնում եմ, պատերազմից հետո փոխվել են խնդիրների առաջնահերթությունները։ Մենք պետք է հասկանանք, մեզ ինչա պետք է հիմա համախմբվելու համար։ Մեզ դուր է գալիս այս պարակտվածությունը։ Վերացել են շատ դեպքերում արձանին նաև կատակ են անում այս ափարի հետ։ Մի արեք կատակ, սիրելիներս, սա այն թեման չի, վստահեցնում եմ ձեզ։ Եվ այս ասուլիսով նաև ուզում եմ դիմել իմ հայրենակիցներին, խնդրել, որ գանք անձնական տիրույթից եւ խորանանք մեր ազգային անվտանգային, ռազմավարական եւ ամենակարևորը կրոնի խնդիրների մեջ։ Եկեք, ինչպես բոլորը գալիս են մամուլի ասուլիսներ են անում եւ որ շատ ներողություն եմ խնդրում, ես էլ եմ բավականին հանրային ելույթներ ունեցել եւ ամեն անգամ իմ ելույթներում ես ավարտել եմ հետեւյալ կերպ, որ մեզ պետք է միաբանություն։ Ես կասեմ այսպես, խրող կասեմ այսպես, չգիտեմ, մենք բոլորս, երբ որ խոսում ենք, ասում ենք, որ մենք պարակտված ենք եւ մեզ պետք է միաբանություն, բայց մենք չունենք այն գործիքը, չունենք այն գործիքակազմը, որ կարողանանք ազգին միաբանել եւ հավաքել։ Դա չի եղել վերջին այս 39-ների ընթացքում։ Եվ հիմա մենք ունենք այդ գործիքը, մենք ունենք այդ գործիքակազմը, թողնել ինձ Աստված, ես այդպես եմ խոսում այս կարևոր գաղափարի մասին, այս այն գործիքակազմն է, որ մենք կարող ենք ճիշտ գործածել։
Ինչի մեզ պետք չի Հիսուսը, մեզ պետք չի մեր կրոնը, մեզ պետք չի, որ տեսնենք այս մեծ արձանը և տեսնենք խաչը. Ես պատմեմ ձեզ մի դեպք, Արցախում պատերազմի ժամանակ շատ ներողություն, դա ձեր հարցի պատասխան է, ես գիտեմ իմ արդու, որ ինքը աթեիստ էր, ես չեմ էլ կարող ասել, որ ինքը աթեիստ էր, ինքը ամենայն դեպս աստվածապաշի, իմ ընկերներից է, ինքը հիմա կա ողջը Փարքասում, մենք Ստեփանակերտում հանդիպեցինք իրար և հենց այդ պահին մենք շուկայի ներքևն էինք, հերթական համալրումներն էինք անում ճոպատների կամ և այլն էր, ուզում արա մասն ասել, հանկարծակի սկսվեց հրետակոծությունը, մենք մեքենաներ բանը թողեց և հնարավորից փորձեցին և իրար քանի որ նոր էինք տեսել, իրար ձայն տալով, մենք մտանք մի ուրենասեկան տան նկուղ, բայց դա կիսա նկուղ էր, ենքան որ պատուան էր, դա է տենց, ոնց որ սև սրտին մխիթարանք, ասինք դելա մկսայա ամենամոտ ապաստանը, մտնենք մարդ ես, կարող չգիտեմ ինչա, բեկորը բանը մեջ կպնի կամ չգիտեմ ինչ, և այլ Երբ որ մտանք, այդ հրետակություն, այդ կասետնի ռումբերով էին խփում, գնալով ինքը մոտենում էր մեզ, տեսնում ես ընկերս խաչակնքվում է, հանել է խաչը համբուրում է, երդվում է, ասում եմ լսիր, բա դու խաչը, աստվածը, երբ որ մենք հետ խոմ ենք, դու ասում էիր, ես իմ աստվածն եմ, ասում է չես ավորիշը, ես շապարամասը չեմ պատ, ասում է ավորիշը, ես ասում արդեն բազմիցս խաչի հովանու ներքո, ես փրկվել եմ ասում է, չգիտեմ, մինձ մի խանգարին խաչակնքվում աղոթում է, խաչակնքվում աղոթում է, ես իրան շուտ չեմ տեսա, եթե հիմա ինքը ինձ լսումը, ընտրեմ իմ տեղը գիտես, իմ համարն ունես, զանգիր ավի տեսնեմ, ինչ ես անում հիմա, նորից այդ հավատքը քո մեջ կա, թե երբ որ անձդ արդեն վտանգի էր, դու մահվան ու կյանքի առաջ էիր կանգնած, հանկարծ հիշեցիր Աստծուն, հանկարծ կրեցիր խաչը, ներողություն եմ խնդրում իհարկե, որ այս պատմությունը բարձրաձայնեցի, բայց եղել նման դեպք, տեսեմ և կան շատ նման դեպքիր, այսկեն մենք պետք է մեզ գտնենք հիմա, անկախ նրանից, պատերազմը, հրետակոցյան տակ ենք, թշլամու, ուրեմն, չգիտեմ զենքը, մեր գլխին պահած է ինչը, որ մենք անցնենք ասում, չէ, մեզ համար ամեն օրը նոր կյանք, ամեն օրը նոր կրիվ է, նոր գնացեք դե հետ կանգնեք, եկեք սա չանենք, ապա ինչ անենք, ինձ ասեք, որևից է մի մշակութային նախաձեռնություն, չկա, կրկան նախաձեռնություն, չկա, սա շինարարություն է, սա կառուցում է նաև մեր հոգիների, ոչ թե արձանի, ոչ թե խաչի, այստեղ պետք է հոգի դնել, այստեղ պետք է լիներ միակուր, միաբանված, այստեղ պետք է լինի այնքան սեր, որքան ուներ Հիսուսը իր հորը, որքան ուներ Հիսուսը մեր հանդեպ։ Իսկ մենք իրար վերջերը չենք սիրում։ Եկեք լծվենք սիրով, եկեք լծվենք այս գաղարով և փորձենք այն կառուցել։ Կառուցել ոչ միայն այս ուշարձան համալիրը, այլ կառուցենք մեր հոգիները, մեր վարքագիծը, մեր վերաբերմունքը, դեպ Աստված, միացին որդի, դեպ հայ ժողովուրդ, դեպ Հայաստան, դեպ պետություն և պետականություն։ Ամեն ինչ մեր ձեռքում է, մեր յուրաքանչյուրի սանհատի չի լինի, սա արձանի կառուցում չէ, սա մեր հոգիների, մեր հավատքի կառուցում է։ Ես այդպես եմ որակում, դա իմ կարծիքն է, խնդրում եմ շատերին այդպես մտածել և այդպես վերաբերվել։ Կան այլ հարցեր։ Եթե չ ասեքրեմ։ Մի շարք հեղինակներ եւս ներկայացրել են իրենց գաղափարները, հա, հարցերի կառուցման շուրջ։ Արդյոք դրանք դիտարկվել են ձեր կողմից որպես մասնակից եւ որն է հենց այս նախագծի առավելությունը։ Տեսեք, ես գիտեմ, որ 100-ից ավել դիմորդներ են եղել, քանդակագործներ հիմնականում, որոնք ներկայացրել են արձան։ Ես շատ ներողություն եմ խնդրում, մի քանիսն եմ տեսել, մեկին թե երկուսին, որտեղ ավելի շատ ես ամփոփված եմ իմ մտքերում, իմ պատկերացումներում, ես վստահեցնում եմ, որ առաջին իսկ պահից ես կարող եմ ցույց տալ առաջին գծագիրը, որ ես արել եմ, երբ որ ես լսում էի Գագիկ Ծառուկյանի հայտարարությունը, դեռ հայտարարությունը ինքը չավարտած, ես արդեն ունեի այդ էսքիզը, և դա փաստ է, ես ունեմ վկաներ, մենք երբ որ ընկերներով նստած լսում էինք, միջև հայտարարությունն ավարտած արդեն ես էսքիզը պատրաստ էր,
Եվ ես ինչու եմ որված, որտեվ Աստծո ներկայությունը միշտ եղել է մեր տանը, ես հիմա պատասխանում եմ ձեր հարցին։ Աստծո ներկայությունը եղել է, ես զգացել եմ, ես գիտեմ, ես զգացել եմ նաև այս պատերազմի ժամանակ, այդ զգացել է իմ հայրը երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ։ Մենք միշտ առօրյա կյանքում էլ զգացել ենք Աստծո սրբի ինչ-որ մի գերբնական ուժի ներկայությունը, մեր տանը մենք զգացել ենք մեր կաշվի վրա։ Ինձ հետ էլ մի դեպք է եղել, որ ես չեմ պատմում այդ մասին, բայց միայն դա կարա լինել այսպես, հետևյալ կեր, որ Աստված այսպես ափով պետք է փակեր ինձ անձամբ, որտեղ այլ կերպ հնարավոր չէր ողջ մնալու։ Դա հրաշք էր, ես հավատում եմ հրաշքներին, բոլոր հրաշքներն ու երազանքներն իրականացել են, երազել ենք թռնել գորգի վրա, հեքիաթ ենք գրել, բարձրել ենք, հեքիաթներում եղել է, որ հերակա իրար հետ խոսել ենք, ինչն է մեզ հիմա խանգարում, այդ ամեն, այդ տեխնիկական պրոգրեսը ոչ թե մարդկության իրար ավելի մոտրեց, այլ ավելի հեռացրեց, ես այդպես եմ կարծում, սա կենդանի շփում է, և մյուս նախաձեռնություններին առադառնալով տեսեք, որ հիմնական դիմորդները իմ կարծիքով թող բոլորը ներեն, ես չեմ այստեղ կոչված քննադատելու, իրենք բոլորը ներկայացնում են արձան, բայց ես չգիտեմ դեռ մեկ առաջարկ, որ իր մեջ ներառի նման աստվածային փիլիսոփայության գաղափարը, նման մշակույթ առաջարկի, որ մենք ունենանք մեր տարածքում, որ նման գնահատական տրվի և ձևավորի նման վարքագից, խնդրուրջ ինչպես հիմա իմ մոտ, իմ մեջ։ Ես սա համարում եմ ուղթ։ Էջմիածինը ես ընդունում եմ որպես ուղթ Աստծո հետ, Հիսուսի բերանով Աստված Գրիգոր Լուսավորչի տեսիլքով, և սա համարում եմ արդեն մեր տեսիլքը, մեր երազը, մեր ուղթը հիմա Հիսուսով կրկին դեպի Աստված, միաբանություն այսինքն։ Ես անկեղծ ասեմ, իմ աղոթքներում ունեմ, որ Տեր Աստված խնդրում եմ ուղորդիր մեզ լուսավորի այն ճանապարհը, որը կբերի դեպի քեզ, դեպի միասնություն և դեպի հաղթանակ։ Դա ամենօրյա իմ աղոթքն է։ Չեմ տեսել ես նման առաջարկ։ Գուցե կա, գուցե մարդիկ այդ բան են մտածում, չեն համարձակվում խոսելու, ես համարձակվում եմ, որովհետև ինձ համար այս թեման կենսակ թեմա է, ինձ համար այս թեման հավատքի թեմա է, ինձ համար այս թեման անվտանգության թեման է, իմ ապագայի, իմ գալիքի, իմ զավակներիս համար։ Առանց հավատքի չի լինում երեխ ժողովուրդ։ Եթե մի ընտանիքում հայրը չի հավատում զավակին, ապա ինչ ընտանիք, եթե զավակը չի վստահում ծնողին, էլ ինչ ընտանիք։ Բա մենք ո՞վ ենք, ո՞վ։ Մենք իրար ոչ հավատում ենք, ոչ սիրում ենք, ոչ վստահում ենք, բացի փնովելուց, բացի իրար վրա կեղծ շպրտելուց ուրիշ ոչինչով չենք զբաղվում։ Տեսեք Երևան ինչի է վերածվել։ Ես գիտեմ մի քանի ճշմարտություններից համար, վերջի երկուսը, որ ես հիմա կթվարկեմ, դրանք անվիճելի են։ Առաջին իմ ճշմարտությունն է, որ ես Աստծո խոնարհ ծառան եմ։ Երկրորդ ճշմարտությունը ինձ համար նա է, որ Հիսուսը իմ եղբայրն է։ Երրորդ ճշմարտությունը ինձ համար նա է, որ ես հայ առաքելական եկեղեցու խոնարհ հետևորդն եմ։ Եվ կա երկու անվիճելի ճշմարտություն, որ կա Աստված և այն ես չեմ։ Ապրենք հանգիստ, հիաբանված, սիրով, չաստվածացնենք իրա, ինչ-որ մեկին, ինչ-որ մի մահկանացուի չդարձնենք իդեալ կամ Աստված, հա։ Եկեք մենք միաբանված, մեծ սեր տարածենք իրար հանդեպ, ինչպես Հիսուսը մեր հանդեպ, և սա մեզ կօգնի, ես վստահ եմ առավել քան, գուցե շատերի աչքերում կթվամ երասկոտ, բավականին հասուն տարիք ունեմ, մանի տասնյակ տարի ես իրականացրել եմ մշակութային քաղաքականություն, ես իրականացրել եմ մասայական միջոցառումներ, և ես գիտեմ մասայական միջոցառումների քարոշության ազդեցությունը բնակչության վրա, համախմբման։ Ես 2008 թվականին, երբ որ արեցի, ավարտում եմ ներկայացում, որտեղ ներգրաված էին 5000 մարդ, 5000 հոգու վրա արել եմ բեմադրություն, բայց ես շատ համեստ եմ, ես չեմ խոսում, դու գիտեք ինչ կատարվեց, 70000 հանդիսական Հրազդան մարզադաշտում, մարզադաշտի չէին գնում, և բոլորը միաձայն բղավում, մոտենում, գալիս, ասում էին, որ նրանք հպարտ են, որ հայ են։ Ես տվեի մեր պատմություն ակունքներից ու արտական ժամանակաշրջանից մինչև Հայաստան անկախություն, Արցախի անկախություն, զորքերով,
տոներով, ավանդույթներով հպարտինք։ Սա նույն կոնցեպտն է ոգևորելու մտքանց։ Այնտեղ ամբողջը խոսք է, Աստծո խոսք, հույս, հավատ, միանություն և սեր այս համալիրում։ Խնդրեմ։ Մենք պետք է մեզ ներկայացնենք այլ կերպ, սա նոր հարթակ է Հայաստանը, հենևորց Հայաստանը ներկայացնելու։ Դուք գտնվել եք առաջին քրիստոնյա պետությունը, մենք տալիս ենք հավաստագիր, ով որ գալիս է այստեղ, և դուք ձեր ուտագնացությամբ արել եք մեղքերի քավություն, մոտավորապես, մտացենք, երթանք հավաստագիր, որ դուք եղել եք առաջին քրիստոնյա պետությունը, և ուխտ եք արել, և մենք ուխտի հավաստագիր կանք տա։ Իսրայելում, Երուսաղեմում լացպատն է, որ իրենց մեղքերի թողությունը գրելով մտցնում են քարերի արանքը։ Մենք այստեղ կարող ենք նույն այդ պրոցեսներն իրականացնել։ Մենք այստեղ կարող ենք ունենալ ամբողջ աշխարհը, և յուրաքանչյուր ժողովուրդ կարող է գալ և իրեն տեսնել։ Ես ասացի, մենք ունենք մոտեցում քարի, տախտակի կամ չգիտեմ ինչի միջոցով 16 բոլոր այն պետությունների ներկայություն ունենք այստեղ, որոնք ընդունել են քրիստոնեությունը որպես պետական կրոն։ Չմոռանանք, որ կա 71 երկիր, որտեղ գերակայ է քրիստոնեությունը։ Մենք բոլոր այդ կրոններին կարող ենք անդրադառնալ։ Այդ քարտեզ, այդ ատլասը կարա լինի քարե, ինքը կարա լինի սպագիր իր ձևի մեջ, և շատ հետաքրքիր, ինքը կարա լինի գլոբուսի նման դուրս ընկած տարերով նշված, և եթե դու ուզում ես դա տեսնես, ինքը լինի տտվող, հազար բան կարելի ասել, բայց դա արդեն ինժիներներ, ճարտարապետներ, չգիտեմ, քանդակագործներ, ավելի մտավոր ուժի կարիք ունեմ ես հիմա, որտե համակիր են, համաձայն են այս ուրեմն առաջարկին, ապա միանանք և ավելին մտածենք, որպիսի դա դարձնենք ուխտատեղի, ուխտատեղի հավատացյալների համար, քրիստոնյա հավատացյալների համար, և ինչու ոչ նաև մահմեդականների։ Չմոռանանք, որ Սիրիայում տեղադրված Հիսուսի արձանին այցելում են նաև և ընդհանրապես աշխարհի մահմեդականները, գնում են ընդեղ, որտև երկրպագում են Հիսուսին, որպես քարոշչի։ Ինչու և ոչ, ինչի հայտ չներկայացնենք մենք քրիստոնյա աշխարհին։ Մենք չէ որ ծնունդն ենք 2,400,000,000 քրիստոնյաների, մենք պիոներներն ենք, ավանգարդիստները։ Եվ հիմա ինչ, մենք չենք կարող, մենք առաջին քայլն արեցինք, հաշվի առնելով բոլոր ռիսկերը և վտանգները մեզ հետ, աշխարից վտանգները, և ընդունեցինք քրիստոնեությունը, իսկ կանենք մեր երկրորդ հայտը քրիստոնյա աշխարհին, արդեն ձևավորված քրիստոնյա աշխարհին, մեր ուխտը կանենք Հիսուսի հետ։ Միգուցե այսքան է, պետք է երկար խոսեմ, շնորհակալություն։ Եվ կարծում եմ, որ այս գործընթացը պետք է լինի միաբանությամբ և ոչ պարակտվածությամբ։ Շնորհակալություն։